Muşa Harutyunyan քաղաք Երևան Մուշեղ մուշեղ Օլովասկին 2-3 օր ենք մասնակցում Ուժեղ մուշեղ Արթիի մասնակցում զանգեցին դուրս եկա Այո մյա դուրս եկեք խոսացի ասացին որ շահել ես 15 միլիոն Մուշեղ 15 միլիոն դրամ մուշեղ Մուշեղ շահել են շահել 15 միլիոն եք շահել մուշեղ ասաց որ շահել ես 15 միլիոն չի հավատում Ալո Գնացի տուն Ապրես մուշեղ մտա Facebook նայեցի որ իրոք շահել եմ Ջան ցավը տալ է Ես ուրեմն մասնակցում բայց չգիտեմ ոնց կլինի Ցանկանում եմ բոլորին հաջողություն շահումները շատ Դեսք մասնակիցներին մաղթում եմ բազել հաճույքի համար Վիբետ խաղացեք հաճույքի համար